Ընկեր Վահանը, Վահան Հովհաննիսյանը մի շատ դիպուկ բան է ասել ազգային ժողովում, ոչ այս իշխանությունների համար, բայց էլ ավելի դիպուկ է այսօրվա պարագայում։ Հիշեցնեմ, ասում էր, եթե դուք չլինեք իշխանություն, ձեզ ձեր պադյեզներում կծեծեն մարդիկ, եւ դուք ոչինչ չեք կարող անել, որտեղ դուք վաստակել եք այդ ծեծը։ Այդ կամերաներից դուրս եւ այդ ախրանաների թևի տակից դուրս իրենք ճուտիկներ են ընդամենը, որոնք փաստորեն հայտնվել են այդ իրավիճակում ստով կեղծիքով։ Ափսոս, ափսոս այն ուրեմն բաց թողնված հնարավորությունը, որ մեր հանրությունը հավատալով, խաբվելով այս կերպին, այս բնույթին տվել է իշխանություն, ակնկալելով ավելի արժանապատիվ կյանք, ավելի մեծ անվտանգություն, ավելի մեծ երջանկություն, որտեղ իրենք խոստանում էին երջանկություն, բերել են մահ ու ավեր,